Ոնցե։ Լավ թափախը։ Վերցրու ղազը ջան։ Գնացինք։ Բա փողը, արա, փողը դուր, փողը։ Ա ձեր քաշը այսօր հարկուխ ունեմ։ Արա, սա փողը տա, մորացա։ Այլի, այս թափախը ինչի սազում, համոջան։ Իսկի չի սազում։ Հա։ Ար։ Լսիր, շատ կոպիտ են նվագում երաժիշտները։ Ոչինչ, սիրելիս, քանի որ դուք ասել ինչ երաժշտություն։ Անգլերեն, բարի գալուստ, միստր Էվերինգ։ You welcome. Welcome. Yeah. You welcome. Այդպես? Այդպես։ Միայն անգլուհին կարող է այդպես արտասանել հոյակապ։ Այս սաղիկները Էվերինգին։ Ձեզ ստում։ Նախա։ Խնդրեմ ջանիկս։ Պոեզ նեկավ։ Վեշտվեք։ Մնաց Թիֆլիսում, նրան պահեցին բանկետի, վաղնը անպայման կգա, այո, այո։ Ոչինչ հոգյակս, մի վշտացեք, զենք ունենք, մթերք ունենք, գլխավոր մեր դա է։ Զենքը նրանց հարկավոր է ապստամությունը չնշելու, մթերք տոլ կվաճառեն Երևանի սպեկուլյանտներին, դա հասկանալի է։ Հարկավոր է մի բան անել։ Ալեքսանդրապոլից սպասում ենք ցուցմունքների։ Ռուբենն է բերելու, ռոպե առ ռոպե սպասում ենք, Գարեգին, բեր։ Վարդան, սա կտանես զորանոց։ Վարկտուր, ուրեմն Ռուբենն այսօր գալու է։ Այո, սպասում ենք։ Ստեսյուն։ Բարով գնաս։ Ստեսյուն, ընկերներ։ Ստեսյուն, ստեսյուն, հաջողություն։ Բացվի վարարավոտ, կյանքի արև նանամալ։ Դերգը բացվի վարարավոտ, կյանքի արև նանամալ։ Ջան մեծ գալիք վավագարուն, ալու ալված աղկուղ, ջան մեծ գալիք, վավան գարուն,
աղջիկներս քաղաքում են ապրում։ Մեծ աղջկաս մարդը երկաթուղում է աշխատում։ Հո, հո, մեքենավար է, իսկ տղաս էլ զինվոր է։ 5 տարի է չեմ տեսել։ Ասում էին, թե Վարդանիս կռվում սպանել են։ Համավերջերս մեր տանուտերը քաղաքից եկավ ու ասաց, թե տեսել են Վարդանիդ։ Դու ինչ գործի ես։ Ես առևտուր եմ անում։ Իսկ ձեր գյուղում ինչ կա։ Հո, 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 գյուղում էլ բան չի մնացել։ Որդի ջան, ամեն ինչ տարան, տղես էլ որ չկա, ավելի դժվար է։ Այդ որ նա տուն եկավ, մի քիչ կթեթևանանք։ Ձեր գյուղում մենակ հայեր են ապրում։ Չէ, մի քանի տուն աղքատ թուրքեր էլ կա։ Այս քանի օրը քաղաքից մաուզերիստներ եկան, կեր։ Դե։ Մի 30 ձիավոր վրա տվին, առանց հայ թուրք հարցնելու ինչ որ կարողացան, տարան։ Ամեն ինչ տարան։ Բա թուրքերն ինչ արին։ Թուրքերն ինչ։ Նրանք էլ մեզպես ռանչպար են էլի։ Ճարները կտրած փախան սարերը, այսինքն տղամարդիկ փախան, կռվում են մաուզերիստների դեմ։ Հիմա նրանց խմբում ռուսներ էլ կան, հայեր էլ կան։ Լապկուլա, սիրունկուլա, ինչ կուլա է։ Բաձուն 100 մանեթով կծախեն, այ մարդը զուն քեզնից ով է առնելու։ Ում որ պետք է կառնի, լավ կանես առնես, էկուց ավելի կթանկանա։ Էդ ինչու կթանկանա։ Ամերիկացիք վագոններով բերել են, էկուց կաթել կբաժանեն ալուրը։ Ա, կբաժանեն, ոնց է, իմ խեքով թոփուտվան կարող է բաժանեն, իսկ ու էդ կաթն ու ալուրն էլ քույրիկ ջան, վրես գրի։ Արփաչայի քանարը վարավ սրտիս փանարը։ Գլուխատի տնգոս տնգոս մանարի գիշերները տունարի, տնգոս տնգոս մանարի գիշերները տունարի, Ղաշանգե մահլի տղեն, Ղաշանգե մահլի տղեն։ Սալամ, խոշ գրդիք։ Տնգաս, տնգաս, մանարի։ Ոնց ես աղբեր։ Ոչ ինչ։ Ամերիկաց ու գնաց գնեքը, վրդաժան իմեզ, կաղ ծերկատ հետնել ալյուր։ Են բաժն է։ Այմար, դու էրբ ինչ խասյատ ունես։ Ինչ խասյատ ունի մոր։ Մուշտարիներիս միշտ էլ վախեցնում ես։ Նավս ես, նավս։ Ինչի կվախեցնեմ, ինչ որ իմ ասել եմ, էն էլ կասեմ։ Սրա մի լսեք տղերք, միշտ էլ մի բան հնարում է։ Ռնդեք թուրքին։ Գնա, գնա, այսօր չեմ կարա թրաշ։ Այսօր տեսա գաղտականներին, թուրքերն էլի հարձակվել են մեր գյուղերի վրա, նրանք բռնաբարել են կանանց, սպանել տղամարդկանց ու երեխաներին։ Այս սրա մասին խոսեք, և ոչ թե սուտ-սուտ լուրեր տարածեք, իբրև թե ժողովրդին մտերք չեմ բաժանելու։ Հիմա դուք լավ լսեցիք, թե ինչ ասացի։ Դա զրպարտություն է, այդ ես եմ ասում, և դա ճշմարիտ է, հասկացաք թե չէ։ Մի անգամ այն համաձայն եմ ձեզ հետ, դուք միշտ ճիշտ բաներ եք ասում։ Ախր, այ արշակ, ինչի երբ քեզ թրաշում եմ, միշտ մի վատ բան է պատահում։ Ինչ կպատահի հոր, հեչ բան էլ չի պատահի։ Ինչ է եղել։
Պահեք այս կապոցը։ Ես պոլիտիկայով չեմ զբաղվում։ Պահեք, խնդրում եմ։ Բռնեք դրան! Բռնեք! Բռնեք դրան! Բռնեք! Բռնեք! Բռնեք դրան! Բռնեք! Բռնեք դրան! Բռնեք դրան! Դուրս գոյ, նավս։ Բռնեցին։ Ո՜։ Դու լու տեղս քանդեցիր։ Կսպանեմ քեզ, ավազակ։ Հալա մի ձերքս ես ընկել դու։ Գարնան հոտ է գալիս։ Այո, Հայաստանում առաջին անգամ իսկական գարուն կբացվի մարո։ Հայ ժողովրդի ոգին ատելությամբ է լեցուն կեղեքիշների դեմ։ Շուտով էլ չի լինի քաղց, ծաղրուծանակ, անիմաստ սպանություններ։ Մենք շատ ենք հապաղում։ Աշխատել է հարկավոր և աշխատել։ Ես առաջինը, զենքը դրքիս, մարդկանց կտանեմ իմ ետևից և մենք կվլաջնջենք թշնամուն հիմնովին։ Բա երբ, դա երբ է լինելու։ Հիմա դեռ ժամանակը չէ, չնայած որ Ալեքվոլյան կենտրոնը կոչում է ապստամբության։ Տեսնենք, թե ինչ դիրեկտիվներ պետի բերի Ռուբենը։ Ռուբենը։ Այո, Ռուբենը, իսկ ինչ կա որ։ Մարո, Վարդանին բռնեցին, Վարդանին բռնեցին։ Հեյ, ցիլինդրը թուպ չի տալի։ Հեյ, չորս աչկանի։ Հավեք։ Վերջ տվեք, պարոնար։ Հրացեք, ասացի։ Չէ, որ կուլտուրական մարդի։ Ինչ ես աղսկանք բեր։ Կնան։ Հավեք ինձ։ Ձեր ծավը տան։ Հավեք ինձ։ Հայ, ինձ Ռուբեն! Ինչ Ռուբեն? Ես ասացի ծավի բնա! Թող! Երկեր! Թող! Թույլ տվեք! Թույլ տվեք, բարեկամներ, պատիվ ունեմ. Կաց! Հիմա ես քո արևը կսևացնեմ. Դու գիտես, թե ով եմ ես. Lazat! Hamune! Apres hamo! Ուրախ եմ, որ քեզ հանդիպեցի. Մանոլում, դուր փորձեմ. Փորձի. Համեցեք! Ուա! Բա! Զոր բակրակող ես եղել, ես կեզ պեշկեշ եմ տալիս. Շնվակալ եմ. Բարո մնաս? Բարո գնաս. Հեյ, չորս աչկանի! Ժամի լիրժեշ! Բարո! Հայրի! Եթե ոնց որ կրակում ես, այդպես էլ առև տուր անես, հարուստ մարդ կդառնաս. Մյուս անգամ նրանց հերը դու կանից ես. Լավ, լավ, թող, ստես ճուն. Ստես ճուն. Ստես ճուն. Ստես ճուն. Երեկոյան կտեստվենք. Դու ինչ չէիր սպասում, Մարո։
Մենք սպասում էինք, շատ էինք անհանգստանում։ Հատկապես Դանիլիան։ Իսկ ես այս օրերին շարունակ հիշում էի մի սիրուն աղջկա։ Նրա աչքերը կարծես քոնը լինեին մարո։ Դե շարունակատակում ես, ինչու այդքան ուշացար։ Դանիլյանն ասում է պետք է գործել, ամեն մի ռոպեն թանկ է։ Էլ ինչ էր ասում Դանիլյանը։ Միայն ոչինչ մտածում ես։ Նա ասում էր, որ շատ են խապաղում։ Լավ, իսկ ինչպես են գործերը։ Ողջ Հայաստանում մի քանի օրից ապստամություն կբռնկի դաշնակների դեմ։ Ես եղա Կարսում, Ալեքսանդրապոլում, Սարիղամիշում, Երևանում։ Բաքվում ապրիլի 28-ին խորհրդային իշխանություն է հաստատվել։ Ուրեմն Ռուբեն հիմա հերթը մեր։ Սպասի Դանելյան։ Ալեքսանդրապոլի կենտրոնի դիրեկտիվները պարզ են։ Առաջին հերթին պետք է գրավել զենքով ու պարենով բարձած ամերիկյան գնացքը։ Դաշնակները զենքն ուզում են վաճառել Վրանգելին, իսկ պարենը Երևանի սպեկուլյանտներին։ Զենքը պետք է գրավենք ինչ գնով է լինի։ Դիրեկտիվներում ասվում է, որ այն անհրաժեշտ է առաջիկա ապստամության համար։ Այս ընկերը պարտիզանական ջոկատի հրամանատար Հասան Կուլիևն է։ Նրա ջոկատը զենքը կհասցնի նշանակված տեղը և մեզ կոժանդակի։ Մեր ջոկատը անպայման կօգնի, եթե պետք լինի։ Քանի մարդ կա քո ջոկատում։ 120 մարդ կա, թուրք գյուղացիներ, մալական ռուսներ և հայեր։ Իհարկե, մենք պետք է շնորհակալ լինենք ընկերոջը, որ ուզում է օգնել մեզ։ Բայց այստեղ կա որոշ նրբություն։ Չես վախենում, Ռուբեն, որ թուրքերի մասնակցությունը պարտիզանական ջոկատում կարող է անախորժ տպավորություն թողնել ժողովրդի վրա։ Լավ, ինչ ես առաջարկում։ Չէ, ես ոչինչ չեմ առաջարկում։ Պարզապես իրադրություն ուզում եմ պարզաբանել համակողմանի։ Կոնկրետ հարկավոր է գրավել գնացքը, ձեռք բերել զենքը։ Իսկ դուք քանի հոգի եք։ 25 հոգի։ Մեր կայարանը հանգուցային չէ։ Մենք կարող ենք սկսել հենց վաղը, բայց զենք համարյա թե չունենք։ Կայազորում ինչքան մարդ կա։ 300։ Կմասնակցեն հարձակմանը։ Համենայն դեպս չեն հակառակվի մեզ։ Դա քիչ է։ Անպայման հարկավոր է ոտքի հանել ժողովրդին, ողջ քաղաքը, օգտագործել ամեն մի վրիպում, ամեն մի սխալ, որ թույլ կտան դաշնակները։ Դիրեկտիվները պետք է կատարվեն ինչ գնով էլ լինի։ Որպես կապավոր այստեղ ես կթողնեմ իմ լավ զինվոր Մուստաֆային։ Նա գիտի, թե որտեղ կլինի սարերում մեր ջոկատը։ Մարդ է գալիս, Ռուբեն։ Անմոռաս, Տիգրան, քանի անգամ մենք միասին կերել խմել ենք, իսկ հիմա դու էստեղ աշունչ ու մենակ պառկած ես։ Լավ մնա, Տիգրան, մի օր մենք էլ ենք գալու։ Տիգրան Պետրովիչ Ասատուրյանց, ննջիր մեր բարի ամուսին, մեր հայր, որդի, թոր, եղբայր, եղբորտղա, ջերի, աներձակ, աներհայր և պեսա, վախճանվել է, վա։ Կոնկերն էր, հա։ Կաջմարդ էր։ Քեզ նման։ Դեմ չեմ։ Հողը թեթև լինի վրան։ Ալլավերդին, քեզ։ Հոպ! Ատ! Այսպես, բա, խնդրեմ, լավ մնակ, դը։ Ասա, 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 ասա,
Բեր ինձ լսի, Հասան, ինձ էստեղ մի թող։ Դա լինելու բան չի։ Դու ինձ լավ գիտես, Հասան, ես վաղ կոչ չեմ, կրվում միշտ էլ քո կողքին եմ եղել, համա էստեղ… Քեզ լավ եմ հասկանում, սրանց հետ դու հանգիստ մնա, սրանք մեր հալալ զուլալ ընկեր բարեկամներն են։ Էդ ես լավ գիտեմ, համա մաուզերիսները կատաղաշների նման մեզ էստեղ գզում են, թող ես էլ գամ քեզ հետ, Հասան։ Դու պիտի մնաս էստեղ կապի համար, մեր հայերը քեզ լավ մտիկ կանեն։ Մենք որոշեցինք, որ Մուստաֆան լավ կլինի մեզ մոտ ապրի։ Շատ լավ, թող։ Դե, բարող գնաս, Հասան, մեզ հետ կապ պահպանի։ Անպայման։ Սաուլ, խուդաֆիս։ Բարող գնաս։ Բարև, Հասմիկ։ Բարև։ Հասմիկ ջան, սա մեր ընկերն է, մի քանի օր մեր տանն է ապրելու։ Նստիր, Մուստաֆա, նստիր։ Հասանի հետ ամեն ինչ խոսեցիք։ Հա, խոսեցինք։ Լևոն, Լևոն, էլի մարդ ես տուն բերում, ախր տանը բան չունենք ուտելու, երեխան էլ հիվանդ է, քուն դադար չունենք, բժշկին փող չունենք տալու, հասկացիր, հալ չկա վրաս։ Մի խոսի, Հասմիկ, նա գիտի ինչ է անում։ Իրավացի ես, Հասմիկ, Լևոնն ու Ռուբենը քեզ իսկի չեն խնայում, եթե քո տան այս թուրքին գտնեն, որած ես։ Մի մտածեք, ինձ համար մի տեղ կգտնեմ։ Հետուր, սպասի, սպասի։ Ոչ մի տեղ էլ չես գնա, ինչ ես կանգրել, տունդ մարդ է եկել, հարկավոր է կերակրել, քնելու տեղ էլ կա, այ։ Լեսար, լեսար ինչ լավ եղավ։ Արի չէր խնենք։ Ինչ ասասիր Հասմիկին։ Ես։ Ինչ ասասիր կապավորի մասին։ Ինչ եղել որ։ Ինչ ասասիր Մուստաֆայի մասին։ Քեզ չեմ հասկանում։ Ասացի, որ պետք է խնայել այդ կնոջ հանգիստը։ Եվ դա ճիշտ է, Դանելյան։ Վեր կենամ, գնամ զորանոց, թորնիկիս կողքին երկար մնացի, գնամ տեսնեմ ինչ եմ անում։ Մի գնա, հայրիկ, գիտեմ, որ Վարդանը քաղաքում չէ, նրան մի ուրիշ զորամաս եմ տարել։ Ես Բալաջան եկել եմ, որ որդուս տեսնեմ։ Մի գնա, հայրիկ, ախր մենք գիտենք, գիտենք, Վարդանը քաղաքում չի։ Ճաշին ինչ չսպասեք, հիմա կգնամ ու կիմանամ, թե Վարդանս որտեղ է։ Հայրիկ… Պատասխանել ես, թե ոչ, շամորթի։ Ես ձեզ շարունակ պատասխանում եմ։ Մենք ձեզ կգնդակահարենք, եթե ձեր համախոհների անունները չտաք։ Սպասեցեք։ Եթե դուք անկեղծորեն խոստովանեք, մենք անշուշտ կազատենք ձեզ։ Բա ինչպես։ Դե, որտեղ է բոլշևիկների հավաքատեղին։ Այ դա արդեն ես չգիտեմ։ Լավ, իսկ ովքեր են ձեր համախոհները։ Իմ հիշողությունը վատ է։ Մռել, փող։ Դե, քանի կոմունիստ կա քաղաքում։ 10,000։ Խափում ես։ Ինքը թաշվիրս է չէ սավատում։ Տարեք դրան։ Սպասեք ինձ բակում։ Ուր ես գնում, այրիկ, չի կարելի։ Իս սպասի։ Ուր ես գնում, ասացի չի կարելի։ Երբ եք գնդակահարելու։ Գնա այստեղից։ Դե
Սպասի, որդիս է, Վարդանը, Վարդան! Հայրս է, ես ձեզ խնդրում եմ. Վարդան, Վարդան, որդիս! Հայրիկ! Բալաջան! Հայրիկ, Հայրիկ, այդ ոնց գտար ինձ, Հայրիկ? Քեզ երկար եմ մանեկել, Բալաջան. Ոնց եմ, Հայրիկը, ինչ կատանը, տեսել ես Հասմիկին, ինչ կա մեր գյուղում? Ոնց պիտի լինի, Վարդան ջան, մեր էդ մի քիչ պարավել է Բալաջան, օր ու գիշեր քեզ մտքից չի հանում, Հասմիկի աղջիկն է հիվանդ, նրանք ինձ ասացին, որ քեզ մի ուրիշ տեղ են տարել, բայց սիրտս վկայում էր, որ քեզ կգտնեմ, այ, որ կռիվը վերջանա, տուն կգաս Բալաջան, և ամեն ինչ կարգի կգնի մեր տանը. Հա, Հայրիկ, կարգի կգնի. Քեզ համար մի քիչ գինի եմ բերել, Բալաջան, մի քիչ էլ պանիր, մերը տեղրկել. Սրանք քո ընկերներն են, Վարդան։ Այո։ Համեցեք, գերեք։ Հը, ոնց ես ապրում, ոնց է ծառայությունդ։ Լավ է, շատ լավ է, Հայրիկ։ Բա այդ որտեղ են պագոններ։ Հանել են, որ նորը կարեն, ուզում են ինձ ֆելդֆեբել դարձնեն։ Հա։ Տղա ջան, հինգ տարի է անցել է նորից ինչ տնից գնացել ես, ես էլ, քո պարավ մերն էլ, միշտ քո մասին ենք մտածել, երազումս քեզ եմ տեսնում ամեն օր, իբր թե կռվից դու տուն ես եկել մեծացած, համայի աչքի, էլ են երեխան ես մնացել, ոնց որ կայի։ Ինձ շատ չի մնացել ապրելու, Բալա ջան, համա քո առաջ երկար կյանք կա, իմ խոսքը լսի տղաս, պետերիդ միշտ էլ հնազանդ մնա, և բախտը ինչքան էլ քեզ վեր ու վեր հանի, բարձացնի, երբեք մի մոռանա քո ժողովրդին, քանի որ դու նրա հարազատ ծնունդն ես, ես խմում եմ, որդի ջան, որ Աստված քեզ կրվում պահպանի թշնամու գնդակից, չար նաչալնիկից, ամեն շարուշուղից և ամեն փորձանքից, ողջ մնաս, որդի ջան. Սա ինչ բան է։ Պարոն պարուչիկ, հայրն է, թույլ տվեք նրան հրաժեշտ տահորը։ Հիմա պետք է որ գնաս, Հայրիկ, բարև ներտար Մայրիկին, Հասմիկին, Մարոյին, մեր բոլոր գյուղացոց, ես չեմ որանակոտաված խրատները, հիմա ես պետք է գնամ։ Այդ ուր ես գնում։ Ֆելդֆեբելի կոչում ստանալու։ Գնա, որդիս, ես հասկանում եմ, թե ինչ բան է զինվորական գործը։ Ասա Մարոյին, որ գնա բժիշկավետ Տիսյանի տուն, և վերցնի այն կապոցը, որ ես թողել եմ նրա մոտ։ Կասեմ, Վարդան, կասեմ։ Ուր եք ես տանում։ Բանդ, ընտեղի ծակսոր։ Սրեր էրինգը,
հաշվից չի առնում ստեղծված քաղաքական կարծիքը։ Այս սալատը ես միշտ իմ ձեռքով եմ պատրաստում, պապիս Մկրտիչ աղայի ցուցումով։ Իրադարձությունը քաղաքում տակնապալի է։ Դու ել ես սխալվում, եթե կարծում ես, թե վնասազրծել են քաղաքի բոլոր կոմունիստներին։ Վարդան Սարոյանը մենակ չէ։ Այդ ֆանատիկոսները գրգռում են ժողովրդին։ Բայց մենք միջոցներ ենք ձեռք առնում։ Պղպեղ դուր։ Լսիր, կայազորն այնքան էլ հուսալի չէ։ Զենք գործադրելը վտանգավոր է։ Հերիք է, հերիք է, ոչինչ էլ վտանգավոր չէ։ Կացաղ կարծես քիչ է։ Դու չգիտես, թե ինչ աղմուկ կբարձրանա քաղաքում, երբ իմացրի, որ պարենով գնաց կվաճարել ենք Երևանում։ Զարհուրելի է, զարհուրելի։ Ինչ պիտի անենք, որպեսզի ամպրոպ չպայթի։ Ես քեզ աղաչում եմ, համտես արա սալատը։ Դե հասկացիր, ռոպե կարող է ապստամբություն բռնկել։ Ինձ լսիր, կամ մենք ճաշելու ենք, կամ էլ զբաղվելու ենք պոլիտիկայով։ Ինչպես ես կարողանում այս պահին սալատի մասին խոսել։ Սալատը պետք է արժանի լինի այն պատմական ճաշկերույթին, որտեղ պետք է որոշվի հայ ժողովրդի բախտն ու ճակատագիրը։ Հարգելի պարոնայք, հայ ժողովրդի դստերք և զավակունք, մենք այսօր ստացել ենք զենքով և պարենով բեռնված մի գնացք, և այժմ էլ ավելի հարաճուն ուժերով կնետվենք մեր թշնամյաց վրա, թող կեցցե մեր թանկագին հյուր միստր Էվերինգը, որը և այսօր ցավոք մեկնում է իրագործած լինելով իր սրբազան առաքելությունը։ Ուրա, թող կեցցե միստր Էվերինգը։ Պարոնայք, պարոնայք, անագորույն զրկանքների այս տարիներին արյան և արդասուքի հեղեղից ծնվեց հայկական մեծ հանրապետությունը։ Պարոնայք, մենք շրջապատված ենք թշնամիներով, հարավից և արևմուտքից թուրքերը, հյուսիսից վրացիները, արևելքից ադրբեջանցիք և կարմիր բանակ, բայց մենք ունենք և բարեկամներ, հնուց ի վեր բարեկամական կաբեր են հաստատված հայ ժողովրդի և անգլոսաքսոն ժողովրդների միջև։ Գլաստոնյանումը սրբություն է մեզ համար։ Կողկեցեմ մեր թանկագին հյուր Բրա միստր Էվերինգը։ Բրա Բուշ! Ladies and gentlemen, I want sleep. Ասացեք, ինչ ասաց նա, ինչ ասաց? Ասաց, որ ուզում է քնել։ Ես թարգմանում եմ միստր Էվերինգի ճառը, ասաց, որ հեռու չէ այն ժամը, երբ մեր ստերությունները պետք է ճանաչեն մեր հանրապետության անկախությունը։ Առաջ թշնամու վրա, ուրա! Ինչ կպարի հաճեք։ Ինչու ես աչկերը չռել վրաս։ Միթե այս կապիկը հայերեն ոչ մի բար չի հասկանում, որ մարդ հետը բացատրվի։ Ինչ է իր ասում։ Ժողովուրդը գրգռված է, հնարավոր են ամեն տեսակի խլրտումներ։ Ես կկամենայի ձեզ մի լավ խորուրդ տալ։ Հա? Դուք խոսում եք հայերեն։ Այո, պարոնայք,
1903-ից մինչև 1911 թիվը ես ծառայել եմ Մանտաշևի մոտ, Բաքվում, ուրեմն պարոնայք, 1905 թվին Բաքվում բռնկվեց զարհուրելի հայ-թուրքական կոտորած։ Շատ զարմանալի է, որ դուք ըստ հարկի ի նկատի չեք առնում այդ հանգամանքը։ Մտածեք այդ մասին, պարոնայք։ Այո, դա գաղափար է։ Վաղը մյուս օրը ապստամությունը կծավալվի Կարսում, Ալեքսանդրապոլում, Երևանում։ Ես ստացել եմ Ալեքսանդրապոլի կենտրոնից ստույգ հրահանգներ։ Հիմա է, որ պետք է գործենք։ Ուշադիր լսեք, ընկերներ, այսպիսով մեզ մնում է ոտքի հանել քաղաքի կայազորը, որքան զենք ունենք? 20 մարտական և 25 որսորդական հրացան։ Լավական չէ, ոչինչ, մնացածներին կզինենք, երբ գրավենք գնացքը։ Իսկ երբ ենք սկսելու։ Վաղը, կեսօրվա ընթացքում, ամենից առաջ գնացքը գրավել է պետք, դա պետք է դու իրագործես, Լևոն։ Թող դա իմ պարտքը լինի։ Ինչպես են գործերը, Ռուբեն? Ամեն ինչ պատրաստ է, վաղնը սկսում ենք։ Վաղը? Բայց դա խնդություն է։ Բայց ինչու՞։ Դու նույնիսկ չես խորհրդակցել ինձ հետ։ Ասել կուզի, համաձայն չես մեզ հետ։ Ուզում ես ասել քեզ հետ։ Ալեքսանդրապոլի կենտրոնի ընկերների որոշման հետ։ Նրանք սխալում են։ Ես արդեն ասել եմ, խորհրդային իշխանությունը Հայաստանում պետք է հաստատվի միայն հայերի ձեռքով։ Սկզբունքը դա է։ Հետո ես պետք է զգուշացնեմ քեզ։ Դու գործում ես ընդեմ մեր շահերի, դաշնակների բանակը դեռ մեզ հարկավոր է։ Դու դեմ ես ապստամության։ Ինչու ես կապվել թուրքերի հետ։ Հայաստանն ունի սոցիալիզմի իր ուղին, հարկավոր է ժամանակավոր կոմպրոմիս, բանակցել դաշնակների հետ։ Դու գիտես դա ինչ է նշանակում։ Ողջամտություն։ Իսկ ես կասեի դավաճանություն։ Ինչպես ես համարձակվում դեղդակը դու։ Հանգիստ, աղջում եմ, հանգիստ։ Դու խոսում ես որպես ժողովրդի դավաճան։ Ձայնդ կտրի։ Ես դա կհաղորդեմ կենտրոնի Ինդանելյան։ Ախ, այդպես, շատ լավ, ես իմ ասացի, հիմա լվանում եմ ձեռքերս։ Սպասիր։ Մուստաֆա, դու ինձ պետք ես։ Ինչ կան Գերդանեյան։ Գիտես ինչ։ Այն սենքը, որ գնացքում գրավելու ենք մենք, պարտիզաններին չի անձնվելու։ Ես հետ չգիտի։ Ռուբենը դավաճանել է մեզ։ Այդ մասին գիտենք միայն ես և դու։ Երբ ձեր ջոկատը գնաց զենքը գրավելու, միանգամից ծուղակ կընկնի։ Ես վիճեցի նրա հետ և հեռացա։ Աշի, չէ, դա լինելու բան չէ։ Դու կհամոզվես, երբ քեզ կտանեն գնդակահարելու։ Բա ինչ անեմ, ընկեր Դանելյան, ես կգնամ Ռուբենի մոտ։ Դու խելագարվել ես։ Կա միայն մի միջոց։ Ինչ միջոց։ Հենց այսօր հարկավոր է վերացնել Ռուբենին։ Վերացնել։ Դա հարկավոր է անել հանուն հեղափոխության։ Եվ երբ ես հեղկումի նախագահ դառնամ, դու ինձնից պարգև կստանաս։ Յոխ, յոխ։ Դե դու որ այդպես է արկես փողը, սալավ փողը, և դունգը գնես, թե գով, թե ոչխարներ, այս փողը քոնն է, եթե դու սպանես Ռուբենին… Չապա յողլի,
Հենց հիմա կգնամ եւ ամեն ինչ կասեմ Ռուբենին։ Այ թե ցեխնես ընկել, հա։ Իմ արքանին տարան վեց-վեց էլ դարձնելու, շատ լավ կլինի, հա։ Հա, լավ կլինի։ Մտեք։ Ահա, բժիշկ։ Հիվանդ այստեղ է։ Այստեղ է, այստեղ, աղջիկս է հիվանդ, բժիշկ։ Համեցեք։ Ինչ տղամարդ է դարձել Վարդանես, որ դու էլ նրան նման լինես, այդ հրացանը ես քեզ կնվիրեմ, այդ հրացանով ես վայրի գազաններ եմ սպանել։ Ինչ կասեք, բժիշկ։ Հիվանդության բնույթը հայտնի է, սակայն ցավոք ես ոչինչ անել չեմ կարող։ Երեխային կարող է փրկել միայն ու միայն ուժեղ սնունդը, կարակ, կաթ, կաթը լավագույն դեղամիջոցն է։ Ուրեմն միայն ուժեղ սնունդը կարող է փրկել, բժիշկ։ Ցավոք սրտի։ Ինչ է եղել, թորնիկս, կաթ ես ուզում, ես էլ կաթ կճարեմ, կգնամ ու կճարեմ։ Մի գնա, հայր, ոչ մի տեղ էլ կաթ չես ճարի։ Չեմ ճարի, չեմ ճարի, ասում էիք, թե Վարդանիս էլ չեմ գտնի, գտա, այդպես էլ, թորնիկիս համար ոնց էլ լինի, կաթ կճարեմ։ Բարի եղեք, ձեր ազգանունը Ավետիսյանց է։ Այո։ Որդիս, Վարդանը ասաց, որ ձեզ մի կապոց է տվել, նա շատ խնդրեց, որ վերադարձնեք Մարոյին։ Ձեր որդին զինվոր է։ Ահա, հիմա արդեն ֆելֆեբել է։ Ահա, այդ կապոցն իմ մոտ է։ Կապոցը կստանաք, երբ որ կամենաք։ Շնորհակալ եմ։ Բժիշկ, շնորհակալ ենք, մենք երբեք չենք մոռանա։ Ռուբեն, Դանիլյանը կուզե քեզ սպանել։ Համեցեք։ Նստեք։ Բարի օր, պարոն Դանիելյան։ Ահա, բարև, ուր ես գնում այդպես։ Դժվար օրի հասակ, ոչ մի տեղ կար չեմ ճարում թորնիկիս համար, նա մահամերձ է։ Ահա թե ինչ, դու կատ կարող ես գտնել կայարանում, գնացքը հսկող զինվորների մոտ, ամեն ինչ ասա, նրանք հասկանան, մի բան կանեն։ Կփորձեմ։ Շատ ապրես, այ շատ ապրես։
Վերու արկայիր, ուտես ամեն ինչ կարգին է, գնա. Բարի օր. Բարով. Ոնց որ տեսնում եմ, գործը դժվար է, ծառայությունդ էլ պատասխանատու։ Այդպես է։ Իմ որդին էլ է զինվոր, հիմի էլ ֆետֆեբել են դարձնելու։ Համա թորնիկս ծանր հիվանդ է, մահամերց, բժիշկն ասաց, որ կատ պիտի խմի։ Ապրի արևդ, մի հատ կատ տուր։ Ուզածս մի կատ է, միայն մի կատ։ Աղաչում եմ, Աստված արևդ պայի, ախր թորնիկս հիվանդ է։ Ջատ գնա։ Խնդրում եմ, միայն մի կատ տուր։ Ջատ գնա, քեզ ասաց ինչ ջատ։ Իմ թորնիկը մահանում է, հասկանում ես, հասկանում ես դու թե չէ։ Խնդրում եմ, մի կատ, միայն մի կատ, առանց կատու չեմ գնա, չեմ գնա։ Արդրու հայրիկ, թե գնա։ Այս շատ ապրես, շատ ապրես։ Բրնվեցիր անհավատ! Այդ ինչու սպանեցիր ծերուկին? Բոլշևիկ! Ու! Ախ, դու բոլշևիկ! Ջորջը ասել է, մենք պետք է յոթ վիլայետ առանձնացնենք մեր բարեկամ հայ ժողովրդի համար։ Հայաստան մի ծովից մյուս ծով, նավատորմ սև ծովում, նավատորմ մի չերքրական ծովում, այո, այո, ծովային մեծագույն տերություն։ Սուրջ թուրքական թե ֆրանսիական։ Ոչ թուրքական և ոչ էլ ֆրանսիական, մի միայն և միայն հայկական։ Եթե ես լինեի պրեմիեր-մինիստր, պատերազմ կհայտարարեի Պարսկաստանին։ Իսկ ինչու Պարսկաստանին։ Որպեսզի ստիպեի Անգլիային հաշվի նստեր մեզ հետ։ Բրավո, ճիշտ է, բրավո, խմե։ Պարոն Արամյանը նվիրում է 10 միլիոն ռուբլի մեր փարաբանց հերոս Վարդան զորավարի հուշարձանը կառուցելու համար։ Եվ վաճառելով ամերիկյան գնացքը գրպանը գտնի 100 միլիոն ռուբլի։ Երբ հայ ժողովուրդը ոչնչանում է քաղցից և համաճարակներից, այդ փողերով կարելի էր հիվանդանոց կառուցել։ Ինչ ասացիր, ապա մեկ էլ կրկնիր, բոլշևիկ նյարք է։ Ահ!
15 թվականից ես իմ լազարետով ծառայել եմ ռազմաճակատին։ Երկու զավակներս զոհվել են պատերազմում, և միթե սա է իմ պարգևը։ Մեր կառավարությունը հպարտանում է այնպիսի քաղաքացիներով, ինչպիսին դոկտոր Ավետիսյանցն է։ Սա մի շատ ծանր և անուղելի սխալ է։ Ուշադրություն, մենք հիմա սխալը կշտկենք։ Նվագախում, զգազ։ Մեր թանգաճին հայրենասերին, դոկտոր Ավետիսյանցին երաժշտությամբ տուն ուղեկցել։ Դեղ։ Պետք չէ, խնդրում եմ, պետք չէ։ Եշերն էլ հիմի ինձնենք վախենան։ Ես կատնոր տամ էլի չէ թրաշե։ Հանդանգաս, տանգաս, մանարի, եշերները։ Նստի։ Համա իմացի, որ ես անգամ էլ մի բան պատահեց։ Սուս կսպնեմ։ Եղբայրներ, եղբայրներ, արյան դեմ արյուն, թուրքերը վարում են մեր գյուղերը, սպանում են մեր զավակներին, ոչ ոքի չենք ների, մաս սպանողին։ Եղբայրներ, դաշնակներն ու մաուզերիսները ստում են, նրանք խապում են ձեզ, այս ծերուկին թուրքերը չեն սպանել, այլ հենց իրենք, մաուզերիսները։ Դու տեսար թե ով սպանեց, Զայնը… Ես տեսա… Ես տեսա… Պապին սպանեց մաուզերիսը, երբ որ գուզեր մեր բանգեմ կատ վերցներ։ Պարոնայք, այս մարդը չէր կարող սպանել։ Մեր քաղաքում երեք քաղցից ու հիվանդությունից մահացել է 14 երեխա։ Այսօր ավելի շատ կմահանան, իսկ վաղը ավելի ու ավելի։ Ասացեք, ում է հարկավոր այն կառավարությունը, որն իր ժողովրդին դատապարտում է սովամահության։ Բոլշևիկներն իրավացի են։ Ահա թե ինչ են գրում նրանք, դաշնակները ծառայում են տերերին, նրանք ժողովրդի թշնամիներն են։ Ասեք, բժիշկ, մարդասպաններ, դահիճներ, մարդասպաններ, նրանք ամեն ինչ ու մեղադրում են բոլշևիկներին, իսկ ես ահա թե ինչ կասեմ։ Այ մեկը դու, Սիրան, ինձ հո լավ գիտես, քո աղջիկը մահացավ դրա համար, էլ բոլշևիկներն են մեղավոր։ Մեկն էլ դու, Շավաշ, քո տղին ինչի են բռնել, էստեղ էլ թուրքերն ու բոլշևիկներն են մեղավոր։ Չէ, դուք եք մեղավոր, տղամարդիկ, և դուք կնանիք, ձեզ ձեռ են առել, ձեր զավակները մեռնում են սովից, հիվանդություններից, իսկ դուք հավատում եք, թե ուրիշներն են մեղավոր։
ամոտ ձեզ, դուք տղամարդ չեք, այլ կնանիք, վերցրեք այս լաչակը, կապեք ձեր գլխին, մինչև որ տղամարդ դառնաք. Նա ճիշտ է ասում, ճիշտ է, գնացինք. Դանիլյանը գնաց զորանոց. Շուտ հասիր զորանոց. Բոլշևիկներն իրավացի չեն. Թուրքերն ստեղ ամեն օր սպանում են հայերին. Ժողովուրդը գազազատ է. Երեք, դարձյալ մի հայ են սպանել. Թող ձեր սրտերում արթնանա արքան վրեժի և ցասման զգացումը. Ոնց որ թե արթնանում է. Առաջ այդպես չէ իր խոսում. Ոչ մի խոսք, չհավատանք դավաճաններին. Ձեր սրբազան պարտքը ճնշել ապստամբությունը. Ա, Մարո, կարող եք հարցնել այս աղջկան, նա ինձ հետ է աշխատել, ձեռք-ձեռքի տված հանուն հեղափոխության, նա երեք կորցրեց իր հորը, թուրքերը սպանեցին ծերուկին. Մատնիչ, նա ժողովրդի դավաճան է, նրան չհավատաք. Ծաղեցին մեզ դաշտակներին. Կալալավարել? Լավ հիշեք այդ հրաշի դեմքը. Զինվորներ, ձեր բանվոր եղբայրները հենց հիմա կռվում են ձեր ճշնամիների դեմ. Ողջ Հայաստանը այսօր ապստամբել է դաշտակների դեմ. Գնդակարեք, գնդակարեք այդ... Պատրաստ եմ ծառայել. Դաշնակների լծից ազատագրվելու առաջին հաղթանակը, բայց դա բոլորը չէ, քաղաքին է մոտենում մաուզերիսների մի մեծ զորախում, նրանք ուզում են մեզ ոչնչացնել, թափանցել Ալեքսանդրոպոլ և արյան մեջ խեղտել ապստամբած Հայաստանը. Ես գիտեմ, դուք բոլորը տալ մեկ մարդու նման կպաշտպանեք խորհրդային Հայաստանը, ամեն ոք, ով ընդունակ է զենք կրելու, կմարտնչիը կպաշտպանի իր ժողովրդին, հանուն իր հայրենիքի երջանկության։ Հայաստանը կլինի խորհրդային։ Ո՞նց է գործը, տղեկ։ Լավ է, լավ, Ռուբեն ջան։ Զենքը բոլորին կբավականացնի։ Այո։ Մարո, քեզ ասելու բան ունեմ։ Ես որտեղ եմ լինելու։ Ուղեմ։ Ինձ զենք հարկավոր չէ, ես ողջ կյանքում մարդ եմ բժշկել, ոչ թե ոչ ընչացրել։ Դուք պրծել եք բժիշկ, վերցրեք այս շալը, մի լավ փաթաթվեք։ Կարիք չկա, կարիք չկա։ Մեր ջոկատը շատ է փոքրաթիվ թշնամուն դիմադրելու համար։ Անհապաղ, անհրաժեշտ է կապվել Հասան Գուլիևի ինտերնացիոնալ ջոկատի հետ։ Հասկանում եմ։ Մուստաֆան թուրք է, չի կարող հասնել ջոկատին, նրան կբռնեն։ Քեզ, Մարո, հանձնարարվում է մարտական կարևոր առաջադրանք, փոխիր շորերդ և հասիր լեռները,
Շատ լավ, Ռուբեն։ Մուստաֆան քեզ կբացատրի, թե որտեղ ես գտնելու հասանին։ Զգուշ եղիր, Մարո ջան։ Հանգիստ մնա։ Ինչ որ ասացի արեցիր, հը? Էդի։ Լավ, շատ լավ։ Իսի գիտություն է, Ռուբեն։ Գոնը մի անգամ քեզ սապրված տեսնելու եմ։ Կտեսնիս, հավատա, կտեսնիս։ Ախպե ջան։ Մանըլը, քաղկի մեջ էլ մաուզերիս չկա, թրաշ է ինձի, հը? Նստի։ Ես ինչ է։ Սպասի, հիմա կգամ։ Հելականգնի։ Հերջապես։ Իմի կերևա, որ ոտկս խերով է։ Տնգս, տնգս, մանարի, իշերշները, դունարի, տանայի, նանայի, տայնանայի, տանայի, նանայի, տայնանայի, այդ թրաշ, տանշ, շեն մնաս։ Հաշանգե, մայլի տղենը, հաշանգե, մայլի տղենը, տնգս, տնգս, մանարի, իշերշները, դունարի, Markel. Նրանք բանակցել են ուզում։ Ինչ կա որ, ժամանակ կշահենք։ Ես կգնամ, իսկ դուք հսկեք։ Շատ լավ։
Կարև Հուբեն։ Խոսքը տասա, միայն բարձր, որ զինվորները լսեն։ Ինչու զուրարյուն հեղենք։ Ախր միտք չունի։ Ձեր ջոկատը կես ժամ է չի դիմանա։ Հանձնու եք։ Այդքան բան։ Դուք մի բուր եք։ Բավական ենք ձեզ ոչինչ ասնելու։ Դուք թամփուշ չունեք։ Ոչինչ երիկ կանի։ Դե սպասիր Ռուբեն։ Մի քիչ լսիր։ Եթե դու համաձայնես մեր պայմանին, մենք ոչ մեկի ձեռք չենք տա։ Քեզ խոսք եմ տալիս։ Հայտնիր մեզ Հասան Կուլիևի ջոկատի տեղը։ Զենքերդ էլ հանձնեք։ Մեզ կարող է ուղեկցել ձեզնից որևէ մեկը, Մուստաֆան օրինակ։ Մենք նրան ձեռք չենք տա։ Քեզ խոսք եմ տալիս։ Քո խոստումը կեղտոտ ապրանք է, Դանելյան։ Բայց ես քո այդ առաջարկությունը կհայտնեմ ջոկատին։ Ռուբեն ջան, դա իմ հին ծանոթն է։ Հա-հա։ Թող դրան երկու խոսք ասեմ։ Ես լսեցի ինչ էր ուզում ես մարդը։ Նա ուզում էր, որ մենք թուրքին, իրենց տանք, նրանք էլ կգնան ու մեզ հանգիստ կթողնեն։ Դուք ինչ ճիշտ հասկացաք։ Վերջապես լսեք, Ռուբեն, գեղչուկի ձայնը։ Գեղչուկը մի լավ խոսք ունի։ Մանուլ եմ, Ռուբեն, թող այդ խոսքն ասեմ։ Արը, լավ խոսք է։ Բա բանագնացին կծեզեն։ Այդ տեսակին կարելի է։ Ինչ անեմ, խաշատս վատ է։ Առաջ։ Շրջապատենք։ Լավ ասացիր։ Իմ ետևից։
Բացան նամուր սեղմ իր բժիշկ, թե չէ ուսըտ կվնասես։ Այո, այո, այո։ Գնացեք և կրակեք, ոչինչկա, ոչինչկա։ Թողեք, թողեք, բժիշկ։ Դոկտոր, ասում եք, թե պոլիտիկայով չեք զբաղվի։ Կյանք մե ուսուսանում ճշմարտություն, սիրելի Վարդան։ Եվ հանուն մեր հայ ժողովրդի Բարբախ, էդի գիսկական կատ է Ապրես, Հասան, ժամանակին եկար։ Մեր խումբը ինտերնացիոնալ է, ո՞նց կուշանա։ Ռուբեն։ Մարո, Սալա։ Մարո։ Սալա։ Մարո։ Սալա։ Ապրես, Մարո ջան, ես միշտ քեզ հավատացել եմ։ Գեցես։